Նախ թույլ տվեք ես էլ մի հատ շնորհավորեմ բոլոր կանանց մայրության եւ գեղեցկության տոնի առթիվ կարճ։ Եկեք մի հատ տեղը փոխենք նորմալ զարը սպասի էլի։ 2024 թվականին Մի րոպե էլի զար սպասի, պարոն Ղազարյան, մի քիչ առաջ եկեք։ 2024 թվականին ասում են այդ արգելքը հանվել է եւ նորից որոշել են հետ ընդունել։ Համենայն դեպս Կենտրոնական ընտրական հանձնաժողովն է այդ որոշումը կայացրել, ասում են առանց քաղաքահասարակությունների հետ խորհրդակցելու եւ փաստացի դա եղել է անձնանունների արգելումը։ Միայն 2024-ի դեկտեմբերին են որոշել արգելքը հանել, այսպիսի արձանագրումներ էին եղել։ Եթե նման արգելք եղել է, ապա Նախ ասեմ ձեզ, բերեք փաստեր ֆիքսենք։ Նախ ասեմ ձեզ, որ մինչև հիմա, մասնավորապես տեղական ընտրություններին, անձնանունների գործածության բազմաթիվ դեպքեր են եղել, բազմաթիվ դաշինքներ են եղել, որ ընտրական գործընթացին մասնակցել են եւ որևէ խնդիր չի եղել։ Սա մեկ։ Երկրորդը, անձնանունների հետ կապված կան նաև վիճելի որոշակի դրույթներ, որովհետև երբեմն որոշակի անուններ գործածվում են նաև որպես անձնանուն, ասենք օրինակ Հայաստանը եւ պետության անվանումը, եւ Հայաստան անունով ես ճանաչում եմ շատ կանանց, ասենք դա որպես կնոջ անձնանուն էլ է օգտագործվում։ Ասենք, այդ դեպքում հարց է առաջանում, անձնանուն ասելով իրանք կոնկրետ ինչ նկատի ունեն։ Ասենք, օրինակ, սա նաև Նիկոլ Փաշինյանի իրավունքներն էլ է սահմանափակում, էլ իրանք անզգույշ քայլ են անում։ Օրինակ, իրանք հաշվի առնելով, որ ինքը կարող է ասի հերիք ա էլի ես էլ ժողովրդին տանջեմ, ու ուզենա մի հատ ստեղծի հերիքնաց դաշինք։ Հիմա ասենք, թե այդ դեպքում ինչ ալելու, ասենք, այդ հերիքնաց դաշինքը գրանցվելու է թե չէ, որովհետև կարող ասեն դա կնոջ անձնանունա չի կարելի այդ դաշինքով բանել։ Դե հիմա ամբողջ խնդիրը այն է, որ իրանք այդ որոշումը կայացրել են, երբ որ նախագահի հրամանագրով ընտրության օրը սահմանված է, հայտարարել են այն ժամանակ, երբ որ արդեն ստեղծվել է ուժեղ Հայաստան Սամվել Կարապետյանի հետ անվանումով դաշինք, իսկ այդ դաշինքի անվանումը երեք քաղաքական կուսակցություն միաժամանակ ստեղծել է։ Եվ իրենք այդ որոշումը փորձում են կանգնացնել արդեն կայացած դաշինքի հետո։ Բացի դրանից, որոշումը կայացնումը, տեսեք, մտեք քանի ասպեկտներ է, որոշումը կայացնումը ընդամենը մեկ խմբակցություն, մենք ասում ենք, չէ, ազգային ժողովը, բայց պետք է ընդունենք, որ ազգային ժողովում այդ որոշումը կայացնելու է ընդամենը քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը, որը իր հերթին արդեն հայտ է ներկայացրել ընտրությունների մասն, նույնիսկ ցուցակն է հրապարակել, իր նախընտրական ծրագիրն է հրապարակել, եւ ինքը արդեն ընտրական գործընթացի մյուս առանցքային մրցակցից, որից ակնհայտորեն զգում է, որ պարտվում է, դրան թույլ չի տալի ինքը իր նախընտրած ձևով ընտրությանը մասնակցի, այստեղ որևէ բացատրություն գոյություն չունի։ Բացի այդ, ասում ենք, ընտրական ազգային ժողովը օրենք է ընդունում։ Ազգային ժողովը օրենքը ո՞նց է ընդունում։ Քննարկումների միջոցով, ոչ միայն իրենց խմբակցությունով, այլ լայն քննարկում պիտի լինի, ընտրական գործընթացի մասնակիցների հետ պիտի քննարկվի։ Մուշ ժամանակ չկա, ամսի 13-ից։ Բայց ով ասում որ պիտի այս ընտրական գործընթացում դա կիրառվի։ Կարան հիմա ենթադրենք այդ օրենքը ընդունեն, ասեն օրենքը ուժի մեջ է մտնում հաջորդ խորհրդարանական ընտրությունների ժամանակ։ Բայց որտեղ, այսինքն նորը խոստովանում են, էլի, որ դա կապված է միայն Սամվել Կարապետյանի անվան հետ։ Ուզեք, ես մի բան հիշացնեմ։ Մի քանի օր առաջ ասում է տան խոսակցություն երեխուց իմացի, չէ՞, տես մի հատ բան կա։ Հասմիկ Հակոբյան, պատգամավոր, ասում էր՝ միգուցե մենք օրենք ընդունենք եւ Սամվել անունով մարդկանց արգելենք մասնակցեն ընտրություններին։ Պարզվում լուրջ է դրանք այդ բանը։ Քննարկումներ եղել է, հիմա ընտրություն օրենք են ընդունել, որով արգելում են Սամվել, մինչև հիմա նկարների հետ էին պայքարում։ Հիմա կապել են անունի հետ, վաղը մյուս օր կարող է անձնական տվյալներից կոշիկի ռազմերն է ճշտեն, ասեն 42 համար հագնող կոշիկ ունեցող չպիտի ընտրությունների մասնակցի։ Ասա անլուրջ է, Նրանք հաղթում են ձեր ուժին, եթե անունը հանում են, հաղթում են ձեր ուժին, վախերն անցնում են։ Ես չեմ կարծում, որովհետև իրանք անընդհատ դա օրական իրանց ինֆորմացիան զեկուցում է, չէ, ինչի է այս ամեն ինչը տեղի ունենում, էլ այսինքն իրանք իրավիճակ ամենայնի վերահսկում են։ Այսինքն ստանում են տեղեկություններ, որ սրընթաց կերպով Սամվել Կարապետյանի դաշինքի հեղինակությունը բարձրանում է ու նաև էապես պայմանավորված է նաև Սամվել Կարապետյանի անձնական հանգամանքներով, այսինքն նաև առաջին հերթին նրա նկատմամբ հանրային վստահությամբ, եւ հիմա այդ ամեն ինչը տեսնելով վախեր են ցուցադրում իրենք։ Պարոն Ղազարյան, իրավական կողմին գանք, իրենք ասում են, որ մենք հիմնարար սկզբունք եւ դրույթ չենք փոխում, այսինքն հանձնաժողովների, ընտրատեղամասերի հետ կապված չի, եւ Վենետիկի հանձնաժողովի ռեկոմենդացիաները վերաբերվել են հենց այս հիմնարար սկզբունքներին։ Սա անվանումը հիմնարար սկզբունք չի։ Սա ամենահիմնարար սկզբունքն է, որովհետեւ սրանով թույլ չեն տալիս քաղաքական միավորին, ով որ արդեն ստեղծվել է, ընդ որում ընտրական օրենսգրքի ողջ տրամաբանությամբ, այս պահին դեռևս օրենքը չի ընդունվել, բայց այս պահին ուժեղ Հայաստան Սամվել Կարապետյանի դաշինքը ստեղծվել է, եւ ստեղծված դաշինքին զրկել իր նախընտրած անվանումով ընտրական գործընթացի մաս դրանից ավելի հիմնարար ո՞րն է, սա ավելի հիմնարար է, քան ենթադրենք ընտրական տեղամասի հասեն մարզադպրոցից, չգիտեմ, երաժշտական դպրոց տեղափոխելուն։ Եվ եթե այս թեմայով հարցեր չկան, այն Չէ, Միջայլոց ես ձեզ մի բան էլ ասեմ, ձեր իմ գործընկերոջը հարց տվեցիք։ Հայաստանի ազգային հերոսներ Շարլ Ազնավուրը, Քերք Քրքորյանը, Էդուարդո Էռնեկյանը ունեցել են նաև այլ պետությունների քաղաքացիություն, իսկ Նիկոլայ Ռիժկովը միայն Ռուսաստանի քաղաքացիություն։ Նրանք ազգային հերոսներ են։ Կարող եք իրավական առումով հասնել այս գործընթացի կանխմանը կամ վերանայմանը, այսինքն սահմանադրական դատարան դիմելով, դուք տեսնում եք հիմքեր իրավական առումով սա կանխել։ Հիմքերը ակնհայտ է, այսինքն ակնհայտ է, որ սա հակասահմանադրական է, որովհետև ընտրական իրավունք է խաթարում, ընդ որում ոչ միայն քաղաքական գործընթացին մասնակցողի ընտրական իրավունքն է խախտում, որը իրավունքի էլի տեսակ է, այլ նաև ընտրողի իրավունք է խախտում, որովհետև հնարավորություն չի տալիս մարդուն ըստ դրա ընտրություն կատարել։ Ակնհայտ մի քաղաքական միջամտություն է ընտրական գործընթացի մասնակցի կողմից։ Սա ակնհայտորեն իրավականորեն բոլոր իրավական մեխանիզմները կիրառվելու են, բայց մինչև իրավականին հասնելը պետք է ազգային ժողովում հասկանալ, որ այստեղ ժողովուրդ է ապրում, որ այդ իրանք կարող է մի նախադասությունից կազմված օրենք են ընդունում Եվրոպական միության անդամակցելու, որտեղ նույնիսկ Եվրոպական միության անուն են սխալ գրում, իրանց պատկերացումները, բայց մենք իրական պատկերացումներ ունենք ժողովրդավարության։ Ես եվրոպական առանցքային երկրներից մեկում Հայաստանի դեսպան եմ եղել։ Ես Եվրոպայի խորհրդի անդամ երկրի քաղաքացի եմ եւ ես չեմ կարող հանդուրժող վերաբերմունք ունենամ ժողովրդավարության հանդեպ այդ վերաբերմունքի, որը ցուցաբերում է, ենթադրենք, դրա հետ ոչ մի առնչություն չունեցող Արուսյակ Ջուլհակյանը։ Իրա տոնն է շնորհավոր։ Պարոն Ղազարյան, ներողություն, պարոն Ղազարյան, տեսեք, Էռնեկյանը, Ռիժկովը, Ազնավուրը Հայաստանում վարչապետ դառնալու հավակնություններ չունեին, բայց իմ հարցը այդ բանի մասին է։ Կարող են ունենային։ Իշխանության ներկայացուցիչ Անդրանիկ Քոչարյանի հայտարարությունը ինչպես եք մեկնաբանում, որ իր տղան չի ծառայել, որովհետև Դե արդեն ինքը ոնց որ ներողություն խնդրել է դրա կապակցությամբ։ Ընդհանրապես Անդրանիկ Քոչարյանի ասածներին ինչքան քիչ մեկնաբանենք, ինքան իր օգուտն է։ Մարդասիրություն եմ ցուցաբերում, չեմ մեկնաբանում։ Viva.